Կինավանշան ձեր գնահատականը խնդրում եմ հայտարարությունի դիտորդ։ Իմ գնահատականը նախև առաջ ամբողջությամբ նույնանում է կուսակցության գնահատականի հետ։ Անկասկած, եթե որևէ մեկը իրեն նման արարքետում տվել, գիտեք, դժվար է որակումներ խնդրել, արդեն կուսակցության գնահատականի մեջ դա պարունակվում է, անթույլատրելի ու զազրելի է այն ամենը, ինչը ուրեմն ներկայացվեց, եւ եթե դա համապատասխանում է իրականությանը, երկրորդ կարծիք էստեղ լինել չի կարող։ Ես ամբողջությամբ կիսում եմ այն ապրումներն ու զգացողությունները, որոնք հայ ժողովուրդը եւ յուրաքանչյուրը ըստ էության ունեցել է այդ տեսանյութը դիտելուց։ Սիկուն Հովանեսյան դատախազը արդեն վարչապետին առաջարկել է արտահայտ նստրավիրել եւ որոշում ազգային կառավարությունը արդեն ունեց վաղը 11-ին լինելու է արտահայտին, ստորակարգում այս հարցն է, ինչպես եք քվեարկելու դիտքորոշումը ձեր ինչպեսին է։ Ինչպես գիտեք, քվեարկությունը գաղտնի է, բայց կարող եմ ձեզ ասել, ես կողմ եմ քվեարկելու անձնավախելիությունից զրկելուն։ Կարծում եմ դա ճիշտ է, որպեսզի հնարավորություն տրվի նախաքննություն իրականացնել դրիվ, օբյեկտիվ ու բազմակողմանի եւ բոլոր հարցերի պատասխանները, որոնք այսօրին առաջացել են հանրության մոտ, ստանան իրենց պատասխանը։ Անձնական դիրքորոշումը է խմբակցությունը։ Ես կարծում եմ խմբակցությունը կարտահայտի իր դիրքորոշումը, թույլ տվեք այս բան գնահատական չհնչեցնել, վստահ եմ, որ Տիկին Հովայտյան, ձեր քաղաքական ուժը Մամբել Գրիգորյանը պիտի պատասխանատվության ենթարկվի։ Ես կարծում եմ, որ նախաքննության ընթացքում բոլոր մեղավորները, ինչպես կուսակցության դիրքորոշման մեջ է նշված, անկախ նրանից, ինչ պաշտոն են զբաղեցրել կամ զբաղեցնում, անկախ նրանից այս պահին որտեղ են, առհասարակ, եթե նախաքննության ընթացքում կպարզվի, որ որևէ մեկը մասնակից է եղել այս ամենի և դա իրականությանը համապատասխանում է, որտեղ թույլ տվեք նշել, ես իրավաբան եմ եւ նույնիսկ ազգային հավատացության ծառայությունը ըստ էության ամերիկյան կանխավարկածի իրավունքի մասին ծանոթություն եմ ներկայացրել եւ այս տեսանկյունից ուրեմն բնականաբար բոլորը պետք է պատասխանեն։ Տիկին Հովանեսյան, քաղաքական պատասխանատվություն կրում է։ Ես իմ դիրքորոշումն արտահայտեցի բոլոր այն հարցերի պատասխանները, որոնք դուք տալիս եք, ոչ թե ես պիտի գնահատական տամ կամ որևէ մեկը, այլ դա պետք է պարզի օբյեկտիվ բազմակողմանի եւ լրի նախաքննությունը։ Կպարզվի, որ որևէ մեկը պատասխանատու է այս ամենի համար, տեղյակ է եղել եւ սա իրականությանը համապատասխանում է, ուրեմն օրենքի ամբողջ ուժով պատասխանում է։ Անսպասելի է։ Ես պատասխանատու չեմ ձեզ, ես պատասխանատու չեմ ձեզ։